Լավ, դու ենաս, հավանեցիր մեր հարցին։ Ես չեմ հասկանում ձեր հարցը։ Ես ինչի պիտի հավանեմ կամ չհավանեմ Սմբատ Մարգվիչի կնոջը։ Լավ էլ հասկանում ես, էլ մի ձև էր թափի։ Ինձ թվում է դուք շեղվել եք ճանապարից։ Հա, ասացի մի քիչ երկար ճանապարով գնանք։ Ավելի շատ ժամանակ իրար հետ անցկացնենք, ավելի լավ կճանաչենք իրար։ Համեր զբոսանք է, էլի, լավ չի։ Ես զբոսանքի ժամանակ չունեմ, պիտի շուտ տանը լինեմ։ Մերոնք սպասում են, ուր եք ինձ տանում, ուր եք գնում։ Քաղաք, քաղաքում չես ապրում։ Դուք սխալ ճանապարով եք գնում։ Պաստորը շատ լավ գիտես Հայաստանի ճանապարհները, հա։ Հա, գիտեմ։ Ինչի՞, լավ մանես եկել։ Կանգնեցրեք մեքենան։ Հանգիստ, օրիորդ, հանգիստ։ Ճիշտ ասացի, օրիորդ։ Լավ, տենց մի նայր, ես իրականում այդքան էլ հրեշ չեմ։ Հրեշ չես, բայց մարդ էլ չես։ Վախնում ես ինձնից։ Մի երևակայեք ես։ Շատ լավ, արդեն անցանք դույի, ավելի մտերմիկ, ավելի անմիջական, բայց իսկականից վախեցած ես, գիտես, դեմքիդ գույնը փախել է, սփռտնած ես։ Ինչ ես երևակայում քեզ։ Դու ընդամենը հարուստի հղպացած լակոտ ես։ Իսկ չես վախենում, որ այդ բարերիդ համար քեզ կարող է շատ վատ ձևով պատժը։ Իսկ դու չես մտածում, թե ով ես դու առանց քո հոր փողերի։ Քո արժեքը ինչու՞մն է։ Միայն քո հոր փողերի մեջ, միայն քո ազգանվան մեջ, դու ընդամենը գեղեցկադեմ ոչնչություն ես։ Կանգնացրու մեքենան, ասացի։ Ինչի՞ փակեցիր։ Բաց արա, բաց։